Ողջույն բոլորին, այսօր պատրաստելու ենք շատ հասարակ, համեղ, փափուկ, միևնույն ժամանակ շատ գեղեցիկ տորտ զեբրը։ Դե ինչ, անցնենք գործի և սկսենք պատրաստելը։ Առաջին հերթին կոտրենք ձուն, վրան ավելացնենք շաքարավազ, հարենք մոտավորապես 3-4 րոպե մինչև սպիտակելը։ Այնուհետև ավելացնենք սենյակային ջերմաստիճանի փափուկ կարագ։ Եվ շարունակենք հարելը։ Մի փոքր հարելուց հետո այստեղ կավելացնենք խտացրած կաթը և նորից մի փոքր կհարենք։ Այնուհետև վերցնենք թթվասերը, վրան ավելացնենք սոդա, խառնենք և ավելացնենք մեր զանգվածի վրա։ Շարունակենք հարելը, հարելու ընթացքում այստեղ կարող ենք ավելացնել կես թեյ գտալ վանիլին։ Եվ այստեղ ավելացնում ենք այնքան ալյուր, որ ստացվի թույլ խմոր։ Այնուհետև խմորը պետք է բաժանենք երկու մասի, հավասար մասերի։ Մեկ մասին նորից մի փոքր ալյուր կխառնենք, իսկ երկրորդ մասին կխառնենք կակաո։ Ահա այսպիսի թույլ խմոր պետք է ստացվի։ Եվ աչքաչափով բաժանենք երկու մասի։ Ահա մեկ մասին ավելացնենք կակաո, մյուսին 1-2 ճաշի գտալ ալյուր և խառնենք։
Այնուհետև վերցնենք ջեռոցի համար նախատեսված տապակը, մի փոքր բուսայուղ քսենք։ Այնուհետև վերցնում ենք 2 հավասար չափի գդալ և հերթականությամբ լցնում ենք մեր խմորը տապակի մեջ։ Եվ այսպես մինչև խմորների վերջանալը։ Այս տորթի դեպքում ցանկալի է տապակը վերցնել կլոր, քանի որ կլորի մեջ նախշերը ավելի գեղեցիկ են ստացվում։ Այնուհետև վերցնում ենք փայտիկ և սկսում ձևավորել մեր տորթը։ Անհրաժեշտ է ջեռոցը նախորոք տաքացնել 170-ից 200 աստիճան, մեր տորթը թխելու ենք 30-ից 35 րոպե։ Ահա այսպիսի գեղեցիկ ձևավորում է ստանում մեր տորթը, արդեն վերջ կարող ենք տեղափոխել ջեռոց։ Ահա ինձ մոտ թխվեց 30 րոպե, իմ կարծիքով արդեն պատրաստ է, ես այն կստուգեմ փայտիկի միջոցով և կթողնեմ, որ սառչի։ Ահա և վերջ, հիմա կկտրեմ, տեսեք ինչ գեղեցիկ տեսք ունի։ Շատ լավ է ստացվել, խորհուրդ կտամ փորձեք և զարմացնեք ձեր տան անդամներին և հյուրերին։ Դե ինչ այսօր էլ այսքանը, շնորհակալություն հետևելու համար։